Բարի ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր նա տապանի մամուլի սրահում փաստաբան Արա Զաքարյանը եւ ուժող Արմեն Սարգսյանը ահազանգում են դատախազության, նախկին թե ներկադատախազների քննիչի անգործության կամայական որոշումների մասին եւ ընդ որում գործը, որի մասին այստեղ պետք է ներկայացնենք, իր մեջ շոշափում է հայ-ռուս գազարդ պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաների հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Հերմինե Նախդեյանի ամուսնու անունները. Թե ինչ գործ է եւ ինչու է այսօր Արա Զաքարյանը այստեղ, արդեն գործի մանրամասը կներկայացնի ինքը։ Պարոն Զաքարյան, մի փոքր գործը ներկայացրեք մանրամասը, որից հետո արդեն կանցնենք այն անունների, որոնց մասին դուք խոսում եք։ Նախ առաջին շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր լրատվամիջոցներին, ովքեր որ եկան այսօր Ալսուլիսին մասնակցելու համար, որտեղ այս գործը իր դերությամբ բացառիկ է այն առումով, որ բարձրաստիճան պաշտոնյաներ են այս գործով միջամտել, դատախազության, քննչական մարմիններ, որի արդյունքում թույլ են տրվել բազմաթիվ ապօրինություններ։ Ես հակերջ գործը ներկայացնեմ, իմ վստահորդը մի քանի անձանց հետ 2005 թվականին որոշել էին հետ կառուցել, այդ նպատակով վստահորդս խողովակներ պետք է գներ, գումարներ վճարել, այս արդիվ ուրեմն հայ-ռուս գազարդից կնվել է շուրջ 1 կիլոմետր խողովակ, իսկ Հերմինե Նախդալյանի ամուսնուց Դավիթ Բեկլարյանից շուրջ 1.5 կիլոմետր խողովակ, ընդ որում ձեռք բերված պայմանավորվածության համաձայն խողովակների գնման փաստաթղթերը ևս պետք է փոխանցվեին վստահորդիս։ Ընկերության հիմնադիրներից մեկը նաև հանդիսանում էր Արմեն Գևորգյան անուն ազգանունով անձնավորություն, ով այդ ժամանակ աշխատում էր պաշտպանության նախարարությունում, հանդիսանում էր վստահորդի տեղակալի պաշտոնը։ Վստահորդս այդ ժամանակ զբաղեցնում էր պաշտպանության նախարարության կապիտալաշինարարության վարչության պետը։ Հողվածները ձեռք բերվեցին, Աբովյանից հայ-ռուս գազարդից ձեռք բերված հողվածները տեղափոխվեցին Կոտայքի մարզ, պահեստավորվեցին և պարբերաբար հսկողությունը իրականացվում։ Դավիթ Բեկլարյանից ձեռք բերված խողովակները շարունակվեցին պահվել նույն բազային, որ բազային, որ այդ խողովակները մինչ այդ տեղադրված էին, մինչև հողի հարց լուծեն, տեղափոխեն խողովակները և սկսեն հետի կառուցել։ Տարիներ անցավ, որոշակի խնդիրներ առաջացան, հնարավոր չէր հեկը կառուցել, այս ընթացքում վստահորդս պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաների խնդիրներ ունեցավ, որի կապակցությամբ նա աշխատանքից ազատվեց։ Աշխատանքից ազատվելուց հետո Արմեն Գևորգյանը նշանակվեց վստահորդիս տեղը, այսինքն դարձավ պաշտպանության նախարարության կապիտալաշինության վարչության պետը, որից հետո նա վստահորդիս փոխանցեց ընկերության աշխատարական բոլոր փաստաթղթերը, նրա որ այդ ամենից պահվում էր, նա պետք է իրականացնել աշխատողությունը և հայտարարեց, որ այլևս չի ցանկանում հետի կառուցման գործընթացին մասնակցել։ Այդ փաստաթղթերը ուսումնասիրելիս պարզվեց, որ տեղի են ունեցել կեղծիքներ։ Նախ առաջինը հայ-ռուս գազարդից ձեռք բերված խողովակների հաշիվ ապրանքագիրն է կեղծվել, գնորդի Արմեն Սարգսյանի փոխարեն նշվել է այլ անձի տվյալներ, բացի այդ, ուրեմն 1 կիլոմետր շուրջ 1 կիլոմետր խողովակների արժեքը նշվել է 2.5 կիլոմետրի արժեքը, այսինքն համ հայ-ռուս գազարդից գնված, համ Դավիթ Բեկլարյանից գնված խողովակների արժեքը։ Այս հանգամանքը փորձեց վստահորդս պարզել, չհաջողվեց։ Այս ընթացքում նաև տեղեկացնեմ ձեզ, որ Դավիթ Բեկլարյանից գնված խողովակները անհետացան։ Եվ վստահորդս փորձելով պարզել, թե դրանք ում կողմից են տեղափոխվել, ուր են տեղափոխվել, որևէ արդյունքի չհասավ, դրանից ելնելով հաղորդում տվեց ոստիկանություն խողովակների հափշտակության վերաբերյալ, միաժամանակ տեղեկացնելով, որ նաև Աբովյանի տարածքում ունի գնված խողովակներ, սակայն փաստաթղթերում նշված են կեղծ տվյալներ, որի պատճառով չի կարողանում դրանք տնօրինել։ Ուրեմն ձեզ տեղեկացնեմ, որ այդ ժամանակ քրական գործ հարուցվեց բավականին մեծ խնդիրներից հետո գլխավոր դատախազեր հանդիսանում Աղվան Հովսեփյանը։ Երբ քննչական մարմինը տեղեկացավ, որ Աբովյանի խողովակների փաստաթղթերի հետ կապված խնդիր ունի վստահորդս, որ իր անունով ձևակերպված չի, դրանից կարճ ժամանակ անց Աբովյանում պահվող 1 կիլոմետր խողովակները նույնպես անհետացան։
եւ մեր ունեցած տեղեկությունների համաձայն դրանք տեղափոխվեցին եւ տեղադրվեցին Աղվան Հովսեփյանին պատկանող հեկերից մեկում։ Իսկ քրեական գործը շատ արագ կերպով փորձեցին կոչել, ապացույցները կերծել եւ գործ ուղարկել դատարան, ցույց տալով, որ Արմեն Սարգսյանը ոչ մեկից խողովակ ձեռք չի բերել, այլ պատահական անձինք նրան խաբել են, գումարները ստացել են, խոսքը վերաբերում է, որ նշեմ, որ Աբովյանի խողովակների արժեքը կազմում էր մոտ 110,000 ԱՄՆ դոլար, իսկ Դավիթ Բեկլարյանից գնված խողովակների արժեքը կազմում էր 160,000 ԱՄՆ դոլար, այսինքն խոսքը վերաբերում է ընդհանուր առմամբ 270,000 ԱՄՆ դոլար։ Բազմաթիվ բողոքներ, միջնորդություններ, պահանջներ ենք ներկայացրել դատախազությանը քնչական մարմին այս ընթացքում, նշեմ, որ գործը քննվում է շուրջ 7 տարի։ Բազմաթիվ մեր բողոքներ մերժվել են, ստիպած ենք եղել պարբերաբար դատական կարգով մեր իրավունքները խախտված վերականգնել։ Ընդ որում, սկզբնական շրջանում Դավիթ Բեկլարյան, հայ-ռուս գազարդի աշխատողներ նշում են, որ ոչ ոք խողովակ չի վաճառել Արմեն Սարգսյանին։ Դավիթ Բեկլարյան նշում է, որ իր խողովակները մինչև 2010 թվականը պահվել է նույն բազայում, նա ինքն էր ցանկանում այդ խողովակները հետագայում օգտագործել, հետ կառուցելիս, եւ միայն 2010 թվականից հետո դրանք վաճառել են։ Հայ-ռուս գազարդը ասում է, որ մեր մոտից խողովակի հափշտակություն է տեղի ունեցել, բայց ոչ մի տրամաբանական բացատրություն չէր տալիս այն մասին, թե եթե խողովակների հափշտակություն է տեղի ունեցել, ապա այս 6 տարվա ընթացքում ինչու մեկ անգամ հաղորդում չեք տվել ոստիկանություն, որ ձեր մոտից խողովակները հափշտակվել։ Ի վերջո, քննության ընթացքում հնարավոր եղավ ապացուցել, որ Դավիթ Բեկլարյանից խողովակներ են գտել։ Սակայն այս անգամ հավանաբար նաև Էրմինե Նախդարյանի գործոնը հաշվի առնելով, այս ուղղությամբ դատախազությունն ու քննչական մարմինը քննությունը տարան ծայրահեղ միակողմանի։ Փորձեցին գործով ցույց տալ, որ թեև Դավիթ Բեկլարյանը 2005 թվականին խողովակներ է վաճառել Արմեն Սարգսյանին, սակայն այդ գործարքից մոտավորապես 4 ամիս անց այդ անձինք եկել եւ Դավիթ Բեկլարյանին խաբել, վստահեցրել են, որ իրանք են խողովակների գնորդը, եւ Դավիթ Բեկլարյանին նշել են, որ խողովակները ցանկանում են հետ վաճառել, իսկ Դավիթ Բեկլարյանն համաձայնվել է այդ խողովակները հետ գնել ավելի էժան գնով, խոսքը վերաբերում է մոտավորապես 60,000 դոլար ավելի էժան գնով, եւ գումարը վճարել մաս-մաս մի քանի տարվա ընթացքում, եւ այդ ձեռբերված համաձայնության պայմանավորվածության համաձայն հարկեսը ինքը կատարել։ Եւ այսպես ցույց տվեցին քնչական մարմին ու դատախազությունը, որ Դավիթ Բեկլարյանը որևէ հանցագործություն չի կատարել եւ ոչ մի անօրինական գործողություն չի արել։ Ընդ որում, մեր բոլոր փաստարկներ այն մասին, որ դա անհեթեթություն է, այդպիսի բան տեղի չի կարող ունենալ, որտեղ մինչեւ 2010 թվականը վստահորդս անձամբ իր վստահված անձանց միջոցով պարբերաբար ամիսը 1-2 անգամ այցելել է այն բազա, որտեղ որ պահում էր Դավիթ Բեկլարյանը ձեռբերված խողովակները, դրանք հետազոտել են, ստուգել դրանց վիճակը, ամեն ինչ նորմալ է եղել, եւ հերթական այցի ժամանակ երբ պարզել են, որ խողովակները հափշտակված են, անհետացել են, նոր դրանից հետո հաղորդում են տվել, մեր բոլոր փաստարկները անտեսվում են։ Գործով փորձեցին ցույց տալ, որ Դավիթ Բեկլարյանը իբրև խողովակները վաճառել է 2006 թվականին, այսինքն 4 տարուց ավել վստահորդս իր վստահված անձանց միջոցով գնացել խողովակները տեսել է, այդ խողովակները տեղում են եղել, եկե քնչական մարմին ու դատախազությունը ասում է, չէ, այնտեղ խողովակ չի եղել։ Ինչ վերաբերվում է Աբովյանի հայ-ռուս գազարդից գնված խողովակների մասով, ապա դատախազությունն ու քնչական մարմինը եւս բացահայտ ապօրինություններ ցույց տվեցին, արեցին այնպես, որ ցույց տալու, որ հայ-ռուս գազարդի միջին օղակի 2 աշխատող, իբրև ոման Վարդան Երիցյան անուն ազգանող անձնավորությանը աջակցել են, որ նա Արմեն Սարգսյանից վերցնի 110,000 դոլար գումարը եւ այդ գումարը հափշտակի։ Իսկ այն հանգամանքը, որ խողովակները չէ որ գնելուց հետո տեղափոխվել են, Արմեն Սարգսյանի նշված վայրում պահեստավորվել են, մինչեւ 2011 թվականի ամառը խողովակները գտնվել են Արմեն Սարգսյանի նշված վայրում,
Ոստիկանությունը նույնպես եկել հաղորդման ընթացքում զննել է այդ խողովակները, համապատասխան արձանագրություն կազմել, բացարձակապես անտեսվում է։ Ի վերջո, քնչական մարմին դատախազությունը ընտրեցին այն մարտավարությունը, որ այս գործով քնությունը ինչքան հնարավոր է ձգձգեն, որպեսզի անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու ժամկետները լրանան, դրանից հետո Դավիթ Բեգլարյանը, Արմեն Գևորգյանը եւ ես մի քանի անձանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու հրաժարվեցին, համարելով, որ նրանք հանցագործություններ չեն կատարել։ Հայ-ռուս գազարտի երկու աշխատակիցների նկատմամբ քրեական հետապնդում չիրականացրեցին, համարելով, որ արդեն իսկ վաղեմության ժամկետները լրացել են, հետևապես ոչինչ նրանց հանդեպ չեն կարող անել, եւ ամբաստանյանների աթոռին հայտարարեցին Ոման Արտուր Քանանյան եւ Արսեն Սարգսյան, որոնք որ ցույց էին տալի, որ Դավիթ Բեգլարյանին խաբել են, նրան Արմեն Սարգսյանի խողովակները հետ են վաճառել, իսկ գումարը հափշտակել։ Այլ տարբերակ չունենալով, որտեղ մենք ևս հասկանում ենք, որ վաղեմության ժամկետները լուրջ խնդիրներ են առաջացնում մեզ համար, ստիպված այս տարբերակի դեմ կտրուկ քայլեր չարեցինք, որպեսզի գոնե կարողանանք այս հանգամանքի վերաբերյալ քննություն իրականացնել և վնասի վերականգնման հնարավորություն լինի։ Նշելով, որ այս հարգելի դատախազություն, հարգելի քնչական մարմին, ձեր այս վարկածից ելնելով գործով դուժող պետք է անցնի Դավիթ Բեգլարյանը, հետևապես նա պետք է համարվի, որ նրանից են Արտուր Քանանյանը եւ Արսեն Սարգսյանը գումարը հափշտակել, եւ այս պարագայում Դավիթ Բեգլարյանը պարտավոր է Արմեն Սարգսյանին վերադարձնել խողովակները, հետևապես ոչ թե Արմեն Սարգսյանին ճանաչել դուժող, որովհետեւ Արմեն Սարգսյանը այդ անձանց հետ խողովակների վաճառքի կամ լիազորելու, որ այդ խողովակները ինչ-որ ձևով նրանք օտար են այլ անձի, չի եղել։ Հետևապես գործով ճանաչեք դուրս Դավիթ Բեգլարյանին, սակայն մեր բոլոր պահանջները ևս մերժվեցին։ Այս պահին, ուրեմն, ես ինչպես նշեցի, դատանում գտնվում է Արտուր Քանանյանի և Արսեն Սարգսյանի վերաբերյալ քրեական գործը, սակայն ևս լուրջ խնդիր կա, որ պատասխանատվության ենթարկելու ժամկետները լրանալու կապակցությամբ նրանք ևս կուսափելու են պատժից։ Միևնույն ժամանակ մենք դատախազության և քնչական մարմնի բացահայտ ապօրինի որոշումները բողոքարկել ենք դատարան, այդ կարճման որոշում, մի շարք անձանց նկատմամբ քրեական հետապնդումները դադարեցնելու մասին որոշումները, և ներկայումս գտնվում է այդ գործը դատարանում։ Ես հույսով եմ, որ հասարակության այս գործերի վրա ուշադրություն հրավիրելու պայմաններում, ի վերջո հաշվի առնելով նաև հապշա հեղափոխության արդյունքում բավականին լուրջ փոփոխություններ են իրականացվում թե դատական համակարգում, թե իրավապահներում, մենք հույս ունենք, որ այս ամբողջի արդյունքում ի վերջո ճշմարտությունը կբացահայտվի, մեղավոր անձին կենթարկվեն քրեական պատասխանատվության, իսկ վստահորդից պատճառված նյութական վնասը փոխհատուցվի։ Ընդրում նշեմ, որ այս գործի ընթացքում 3 դատախազը փոխվել գլխավոր, սկզբում եղել է Աղվան Հովսեփյանը, ով ամեն ինչ արեց ցույց տալու, որ ընդհանրապես հանցագործություն տեղի չի ունեցել, հավանաբար այդ 1 կիլոմետր խողովակը ստանալու դիմաց հայ-ռուս գազարտի ընկերությունից, այնուհետև գործով որպես գլխավոր դատախազ նշանակվել էր Գևոր Կոստանյանը, որը սկզնական շրջանում թվում էր, թե ուզում է օբյեկտիվ քննություն կատարել, սակայն ինչպես ընթացքը ցույց տվեց, նա ևս արեց հնարավորինս, որպեսզի կեղծ ապացույցներով մի շարք անձին քրեական պատասխանատվության չենթարկվեն։ Եվ վերջում այս գլխավոր դատախազի պաշտոնը ստանձնեց Արտուր Դավթյանը, և ոչ մի փոփոխություն այս առումով ևս գործով տեղի չունեցավ։ Իսկ նշեմ, որ կողքից մեզ բնականաբար այդ ասում են, որ ոչինչ չեն կարողանել, որովհետև այս գործով շատ հզոր մարդիկ են խառնված, դուք հասկանում եք հայ-ռուս գազարտի տերից մեկը ով է հանդիսանում, դուք հասկանում եք Դավիթ Բեգլարյանի գինը ով է հանդիսանում, դուք ինչ էլ անեք, չեք կարող հասնել արդյունքի։
Ես աշխատեցի համարում ներկայացնել գործերը, հարցեր կա, ես մեծ սիրով պատասխանում եմ։ Ես ուզում եմ հասկանալ, եթե դու խողովակները դնել եք, թե վստահորդել դնել եք, դեպքում ինչ էի պատրվել են մարդկանց մոտ ու մոտ, որ այդ խողովակներն ի սկզբանե կային։ Ինչու այդ խողովակները ի սկզբանե չտեղափոխվեցին, որպեսզի հետո խնդրի առաջ չանեն։ Խողովակները, ուրեմն, ոչ թե խնդրի առաջ կանգնելու հարցներ, այլ նաև պայմանավորվածություն է ձեռք բերված այն տարածքի տերերի հետ, որտեղ որ խողովակները թողել են, որևէ հիմնավորում են։ Այս ամբողջը կար, բայց այդ ամբողջը հետագայում Արմեն Գևորգյանի կողմից անհետացվեցին։ Ես իսկ ինչու էին պահվել խողովակները, ասենք Դավիթ Բեկրյանից քնված խողովակները նույն բազային, որովհետև այդ ժամանակ ՀԿ-ի կառուցման հողատարածքի հարց պետք է լուծվեր և ձեռբերված պայմանավորվածության համաձայն համար խնդրել էր Արմեն Սարգսյանը, որպեսզի որոշակի ժամանակահատված խողովակները մնան նույն այդ բազայում, մինչև հողատարածքի հարցը լուծվի և խողովակները դրանից հետո նոր տեղափոխվեն։ Ընդ որում նշեմ, որ այս հանգամանքը քերական գործով ապացուցված է և ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում։ Նույնը վերաբերվում է նաև Հայարուս գազարդից քնված խողովակներին, որ տեղափոխվել էին Արմեն Սարգսյանի ասված վայր, պահեստավորվել, որ մինչև տարածքի հարցը լուծվի, ՀԿ-ի նոր դրանից հետո տեղափոխեն։ Որտև ՀԿ-ը նախատեսում էր կառուցել Արմեն Ձորի ձորում, դեռ պահեստավորելու, որպես այդպիսի տեղ չկար, որ ասենք հսկողության տակ լինի միշտ խողովակները։ Սա էր պատճառը, որ չեն տեղափոխվել։ Ես ճիշտ հասկացա, այդ ընթացքում ձեր պաշտպանյալը և պետական բարձրապաշտոնի հետ, այո, և միաժամանակ եկեք կառուցում։ Այո։ ՊՆ Ուրեմն նշեմ, որ նախ առաջինը խողովակների ձեռքբերման ժամանակահատվածում պաշտպանյալը վստահորդը բացակայել է Հայաստանի Հանրապետությունից և այդ բոլոր գործողությունները իրականացրել է Արմեն Գևորգյանը և բոլոր դրանք կապված հաշվապահական փաստաթղթերը նրա մոտ էր պահվում, քանի որ նա հանդիսանում էր ընկերությամբ հայատել, դիմացը ստանձնելով պարտականություններ, մի շատ գործառույթներ իրականացնել, այդ թվում նաև ընկերության հաշվապահությունը։ Իսկ ինչ կասեք այն ուրերի մասին, որ նշվում է ձեր պաշտպանյալը քրեական գործերով է անցել պաշտոնական դիրքը չարաշահելու։ Ուրեմն այս արդիվ որևէ գործ չկա, որում որ նշված լինի, որ պաշտպանի վստահորդը անցել է որպես իր պաշտոնական լիազորությունները չարաշահելու հետ կապված, որտեղ այդ գործի շրջանակներում բնականաբար փորձել են այս ուղղությամբ քննություն կատարել, ընդ որում քրեական գործը բազմահատոր է և այդ հատորների մի մասը, մի զգալի մասը հենց հատուկ դատախազությունն ու քնչական մարմինը փորձում էին ցույց տալ, որ վստահորդը իբրև թե որպես պաշտպանության նախարարության անպատասխան պաշտոնյա կարող է թույլ տված լինել խախտումներ և չարաշահումներ։ Շուրջ 5 հատոր մենակ դրան է վերաբերվում և այդ քննության ընթացքում որևէ խախտում, որևէ չարաշահման դեպք չի եղել։ Չի հայտնվել։ Այդ հարուցակի ժամանակ, հա գումարներ տարբերվելու ժամանակ, այդ պաշտպանյալը Հայաստանում էր, դա։ Չէ, հենց ես դերակետումների ժամանակ ինքը էստեղ չի եղել։ Այդում են տրվել գումարները կոնկրետ բանս, ասեմ, կարող եք ասել, ո՞ւմ են տրվել գումարները, ո՞վ է տվել այդ գումարները, ինչու՞ դուք Հայաստանում ես ընթացքում չեք եղել, որպեսզի այո, եք հանել, որ դուք ո՞ւմ եք վստահել, ինչու՞ ես, որ ո՞ւմ որ վստահել եք, նրան թողել եք, գնացել եք ոնց որ գործ է գնում ուրիշ ուղղությամբ, Հենց ամբողջ խնդրի կուրիոզը, ամբողջ խնդրի ուրեմն զավեշտ նրանում է կայանում, որ մարդիկ մտածված, դա և նախագահության մարմինը և դատախազությունը իրանք սիրում լավ սցենար են մտածել, որտեղ ակնառու էր, նախ այդ դուք Գևորգ ջան, ասում եք ես սովետականության դեռևս միջև փլուզման տարիները բարձր պաշտոններ եմ զբաղեցրել, ես եղել եմ Հայաստանի ամենաերիտասարդ ամենամեծ գինեգործանի դիրեկտորը, այդ գինեգործանի սեփականատերն եմ, դեռևս 90-ական թվականների սկզբին, ես միջև 90-91 թվականները ես իմ հորս մորս հետ մենք ամենամեծ ֆերմա ենք ունեցել,
Այդ դուք խոսում եք, եթե այսօր գնաք քնայի բար եւ նայեք, իմ հարիս մարիս եւ իմ մեկ մոտ 500,000 ռուբլի բանկում փող ենք ունեցել։ Եթե դուք ուզում եք ես այդ դրա մեկ-մեկ գրքույկները կարող եմ ձեզ ցույց տալ։ Մենք ունևոր մարդիկ ենք եղել։ Եվ այսօր Հայաստանի օրենքը կամ այն ժամանակվա օրենքը, անկախ թե դու ինչ պաշտոն ես զբաղեցնում, խնդրի առնում է թե դու ինչ ճանապարհով ես դա ձեռք բերում։ Այօրինակ Աղվան Հոսեփյանը հետակառուցում ուրիշներից խլելով կամ ուրիշների խողակները իրեն որպես կաշառք վերցնելով։ Ես նման բան անելու որ ցանկություն եմ ցե ոչ էլ ամաչելու եւ ոչ էլ որևէ վախելու բան ունեմ։ Եթե պետքին հեք կարելի է կառուցել, եթե դա պետականորեն դրատվում է, ես էլ ունեմ հնարավորությունը ինչ պետք է դա անեմ։ Ուրիշ բոլորովի խնդիրա որ հեք կառուցելու ժամանակ ես բնականա երբ մի որևէ գործնություն ես ուզում սկսես, դա պետք անես իմացիալ մարդկանց հետ։ Ես շատ նորմալ հարաբերությունների մեջ եմ եղել Գևորգյան Արմենի, որը իմ տեղակալն է եղել, ավելին լինելով 1995 թվականից, լինելով պատերազմ մասնակից, լինելով շարժման մասնակից, Արատի ջոկատների տեղակալ հրամատարը, Սաքսան Վազգենի մարտական ընկերը, ես այդ ճանապարհը անցնելուց հետո բոլորովին կապ չունենալով, ուրեմն այսպես ասած կապիտալ շինարարությանը, որտեղ մասնագիտությամբ ինժեներ տեխնոլոգ եմ, հետախույզ եմ ելել, ջոկատի հրամատար եմ ելել, բայց խնդիրը այնպես դրվեց, որ պետքա պաշտպանության նախարարության կապիտալ շինարարությունը ես ղեկավարեի։ Եվ այդ կապտան շնացել ճանապարհին ունեցել եմ երկու ընկեր, մեկը Գևորգյան Արմենն է եղել, որին լեյտենանտից բարձրացել եմ միջև ինտեղակալի պաշտոն եւ միջնն էլ Ղազարյան Յուրա, որը որ պաշտոնական բանակի ինտեղակալն է։ Այդ նրանք էին ցանկանում հեք կառուցել եւ իրանք են առաջարկով մոտեցել ինձ։ Երկար բանակցությունների արդյունքում եմ ես համոզվել եւ այդ ամենի արդյունքում նաեւ մենք կազմել ենք ընկերության ծրագիրը, համապատասխան ուրեմն հանդիսություն, նշանակել ենք տնօրեն, որը եղել է Ղազարյան Յուրայի բարեկամը, այդտեղ որոշվել է, որ Գևորգյան Արմենը փողի հնարավորություններ չունի եւ ինքը պետք է ամբողջ գործավարությունը վերցնի, ամբողջ գործավարությունը վերցնելուց նաեւ պետք է բոլոր պայմանավորությունները փողի հետևից վազի։ Այս ամբողջ 70,000 ԱՄՆ դոլարով են պատկանում։ Ինձ ամբողջությամբ պատկանում են ինձ։ Մենք ուրեմն Գյառնի ձորը, որ պետք է այդ հեքը կառուցեինք, հեքը ուրեմն մոտավորապես 4.5 կիլոմետր խողակ պետք է առնեինք։ 4.5 կիլոմետրը խողակը այն ժամանակակներով անում էր մոտավորապես 450-ից 500,000 դոլար, որը 1.5 մեգավատ հոսանք պետք է տար։ Այդ ես ասեմ ձեզ, ինչ այո, որպես պաշտոնական ռոտեր ես ձեզ գումարում եմ։ Ես չասեցի, որ Արարատի գնում եմ։ Բայց Արարատի գնորձանի սեփական ապտերն են։ Եթե պետք է ուրեմն 90-ական թվականներին Արարատի գինեգործանի, այսօր իմ գինեգործանը Հայաստանում ձերանում ինչպես է։ Արմեն, այսօր իմ գործարանը, այն մի օր հրավիրում եմ, այսօր Հայաստանում ամենաշատ խաղաղապահ գինեգործանը, դա Դավալի գինեգործարանն է, 15-ից 18,000 տոննա խաղաղապահում, խոշոր հարկատունների ցանկում ենք, մեր ադրանքը ամբողջապես գնում է միայն Ռուսաստան։ Եթե ձեզ այլ տվյալներ պետք, խնդրեմ համեցեք գործարանը, ես դրանք ձեզ ցույց կտամ։ Եթե կոնկրետ հասցեք, գումարները ո՞ւմ են տվել այս դեպքում։ Գումարները, ձեր գումարները։ Իմ գումարները ես թողել եմ իմ գործընկերոջ մեջ, մոտ ավելի վստահելի անձնավորություն Մելոան Անդրանիկի մոտ, եւ քանի որ գտնվել եմ հարցակուրտում եւ խողակներ ճարելը այդքան էլ հեշտ չէ եւ նորմալ պայմաններ կան, պայմանավորության համաձայն լինելով ուրեմն հարցակուրտում Գևորգյան Արմենին եւ Ղազարյան Յուրային տրվել այդ հնարավորությունը իմ վստահած մարդու մոտից, ամեն անգամ ամեն հարցը խողակ առնելուց զանգերի միջոցով, երբ համապատասխան այդ գնված խողակը կբերվի, կդրվի հաստի այնտեղ, որտեղ պայմանավորվել է եւ փաստաթուղթ կլացվի, գումարը կարող են գնալ վերցնել այդ անձից։ Այսպիսի սցենարով ճանապարհային քարտեզում մենք աշխատել ենք։ Այսօր Սերժ Սարգսյանն անհրաժեշտ հանրապետությունում պաշտոն չէ։ Այսօր նա մասը չի խոսում, նախկին իրավ։ Ես ասում եմ, ես այն մարդկանցից չեմ, որ իմ ընկերներից հրաժարվեմ եւ թող աստված դատավոր եւ իրավապահ մարմինները մեկ էլ ժամանակը։ Սերժ Սարգսյանը եղել է իմ մարտական ընկերը, ես 8 տարի Սերժ Սարգսյանի հետ աշխատել եմ, համիջապես որպես կապիտալ շնորհացան եւ զորքերի բնակավարման վարչության պետ։ Խնդիրները միջով 2008 թիվը պաշտպանության նախարարության հաշենք ես եմ կառուցել
Եվ կառուցումից երկու շաբաթ առաջ ինձ գործից հանել են։ Եղել է խնդիրներ նախկին ղեկավար Օհանյան Սելյանի հետ, բայց դա ուրիշ թեմա է։ Ես ուրիշ ասուլիսի հետ կապ չունի։ Այդ ամենի դուրս գալուց հետո նորից պատմությունների անիվը լրիվ գնացել է այլ դտողությամբ։ Ես նաև մարտի 1-ի հետ կապված ես ունեցել եմ խնդիր։ Ես դատվել եմ, 1 տարի նստել եմ։ Այս ամբողջ պատմությունը եղել է 1 տարվա ընթացքում։ Այնինչ իմ փաստաբան պարոն Զաքարյանը նա ներկայացրեց, ինձ պատճառած նախկին իշխանությունների յութական վնասի ընդհանրը փոքր մասն է։ Ցուցակը շատ ավելի մեծ է։ Եվ ես ցուցակը շատ ավելի մեծ դնելով ընդհանուր որպեսի կարողանային որոշակի ի վրա դուրս գալ կամ որոշակի ուրեմն խնդիրներ կարողանային իմ առումը լուծելու զազրելի նույնիսկ Ավան Հոսեփյանի օրոք զազրելի հանցագործություններ են արել։ Իմ տղան այդ ժամանակ 2019 թվականին 11-12 տարեկան էր, որի վրա կեղծ քրեական գործ բացին, դու դա կարող ես տեսնել, ուրեմն քանակեր զեթունում, որպեսզի կարողանային այդ առումով դուրս գալ։ Այսինքն 2008 և 2010 թվականին դատվելուց հետո, քուրիկ ջան, ամեն բան գլխի վրա շուռ եկավ։ Եվ ինձ համար սա դա շատ դռներ փակվեցին, որը ստեղծվեց արտոնյալ իրավիճակ ինձ թալանելու համար։ Հետո ես շատ փորձեցի, Ձեր Սարգսյանի հետ ուրեմն որոշակի կապեր հաստատեցինք, ստեղծվեց այդպես հնավություններ։ Եվ այս 7 տարվա ընթացքում ես եմ փաստաբանը բազմաթիվ արդներով, մենք հուսադրվում էին, բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել և Ավան Հոսեփյանի հետ, և Գևոր Կոստանյանի հետ, և նաև Արթուր Գործի բերումով։ Գործի բերումով, և այդ ամենը բնականաբար ես չէի կարող ունենալ, եթե Ձեր Սարգսյան չլիներ, բայց Բանից պարզվեց, որ այդ ամենը սուտ է եղել, դա եղել է խաբեություն, դա եղել է փափուկ բարձի դնել, որպեսզի ժամանակ շահվի, բերի, որ այսօր այս վիճակին ասենք։ Սա ցավալի ճշմարտությունն է, ժողովուրդ։ Եթե բնութագրելու լինեք, հա, այն ամենամեծ սխալները, թերությունները քնչական մարմնի կողմից, որ եղան, որ առանձնացրել են ցանցը, նախ նշեմ, որ անազատության մեջ գտնվող ոչ մեկ չկա, բոլորը գտնվում են անազատության մեջ, այդ թվում գործող որպես երկհամբաս պայմաններ անցնող անձինք, իսկ ամենա այսպես ասած կոպիտ խախտումները, որը դուք ասում եք քնչական և դատախազության որն է, դա ապացույցներ կեղծել, կեղծ ապացույցներով փորձել կոծկել ճշմարտությունը և գործով փորձել ցույց տալ բոլորովին այլ ճշմարտություն։ Ու ամենացավալին նա է, որ հենց մարտավարությունը, ինչ որ մարտավարություն երբ ընդառվում էր դատախազության քնչական մարմնի կողմից, դրան համապատասխան սկսում էին ապացույցներ ձեռք բերել, ցուցմունքներ մարդիկ սկսում էին դրա վերաբերյալ տալ։ Հենց մարտավարությունը փոխվում էր ընթացքում, միանգամից անձինք իրենց ցուցմունքներն էին սկսում փոխել, բայց դրան ոչ մի գնահատական չէր դրվում։ Եվ այս ամենի ելնելով վստահաբար կարող եմ ասել, որ սա դատախազության և քնչական մարմնի սցենարն է սկսվում եղել։ Եվ չեմ բացառում, որ այս գործի հետևում կային կանգնած բավականին հզոր անձին, ովքեր որ դատախազության քնչական մարմնի վրա ազդելով, նրանց ուղղակի ցույցում էին տալի, թե ինչ ուղղությամբ գնա։ Բնականաբար խոսքը չի վերաբերվի Աղվան Հովսեփյանին, որովհետև իմ խորին համոզմամբ Աղվան Հովսեփյանի կողմից գործը բոլորովին այլ ուղղությամբ տանելը միանշանակ կապ ունի Հայարուս գազարդից գնված 1 կիլոմետր խողովակները նրա հետքում հայտնվելու հանգամանքի հետ։ Ձեր հարցն է, պարոն Սարգսյան, դուք այն Պաշտոնյանը եղել, որ հաճախ առնչվել եք իրավապահ համակարգի հետ կապված կոռուպցիոն և ազնվոտ պատմությունների հետ։ Եվ ձեր ղեկավարած ոլորտում, ասոր չինարական հա ոլորտում, արդկացներով պայմանավորված դեպքեր են եղել ազնվոտ հրապարակումներ, մասնավորապես հրապարակը ԵՄ նշումը տվել, երբ չինարներից մինչև 30-35% արդկատեք վերցրել։ Ես այս մասին հայտարարել մի շարք կազմակերպություն, որոնք սննկացել են։ Ես այո, եւ որպես այդ ամենի մեղավոր հենց ձեզ են համարում, ինչպես Սարգսյան Արմեն, այսինքն մամուլում կամ ձեր մասին որոշակի տեղեկատվություն, որոնք հրավերները ծանոթացել նոր են եկել։ Քան տեղեկատվություն ապավական։ Ես եթե դուք այդպեսի թարմ տեղեկատվություն ունեք, փառք Աստծո, այսօր պաշտպանության նախարարության կապիտալ շտաբը ես ձեզ դինի փառքում, ես ասեմ։
Խնդրեմ, ուրեմն ես իմ ամենավերջի գործը եղել է պաշտպանության նախարարության այս շենքը, որը կառուցել են։ Դրանից առաջ ընդհակառակը ես չեմ ասում գլուխգովալու, բայց հպարտանալու բազմաթիվ առիթներ ունեմ։ Եթե ես ձեր ասած այդ անձը լինեի, ապա դուք ինձ կարող եք մինչև 2008 թվականը, թեկուզ մեկ հատ շինարար բերեք, կամ այսօր կամ ձերբակալված, կամ ձերբակալման կասկածանքով ենթակա անձիկ, որովհետև այն օրն էլ մեր այս նախկին շտաբի մոտ ես տեսա մեր նախկին ծառայության պետին, որը հիմա վարչության պետի տեղակալա, բայց խափանման միջոցով դուրս է եկել, հարցրեցի, կակրայ այդ գործն է քննվում, և նաև վարչության պետն այսօր Գրիգորյան Աշոտը, և ուրեմն Իսախանյան Ռոբերտ, որը որ կապիտաշինության ծառայության պետն է, որոնց բոլորին էլ այդ գործով կանչում են։ Այնինչ դուք ասում եք, ես առաջին անգամ եմ տեսնում, ես շատ ուրախ կլինեմ, որովհետև ուրեմն 2008 թվականին երբ գործի դուրս եմ եկել, ուղիղ տարի ու կես, ուրեմն պաշտպանության նախարարության ժամանակ այն ժամանակվա քննչական կոմիտեն փորձում էր այդ ձերասած ապկատներով, դեպիտորական քրիտոկան պարտքերով իմ վրա գործ հարուցեր, տարի ու կես, ոչ միայն հարուցեր, այլև բազմաթիվ շինարներ է ձերբակալվել, որոնցը ստիպել են, որ իմ անունը ստար 2008-ին, 2008-ից անցել է 10 տարի, այսօր պաշտպանության նախարարությունում բազմաթիվ բաներ են կատարվում, ես տարեկան աշխատել եմ տասնյակ շինարների հետ, աշխատել եմ ոչ միայն պաշտպանության նախարարությունում, այլև պետական անվտանգության շինարարության կառույցներում կապված զաստավների հետ, Երևան քաղաքում Անդրանիկի արձանը ես եմ դրել, Բաղրամյանի արձանը ես եմ դրել, Իսակովի արձանը ես եմ դրել, Տիգրան Պետրոսյանի արձանը անձամբ ես եմ դա ղեկավարել ու դրել։ Ես այդ տարիներին ոչ մի հատ ձեր ասած դեպքը չեմ հիշում, ոչ մի անգամ այդ առումով որևէ իրավապահ մարմինի հետ չեմ առնչվել, ավելին բազմաթիվ ստուգումներ եմ ունեցել ազգային ժողովի վերահսկող կազմակերպության կողմից, ֆինանսական վերահսկող կազմակերպության կողմից և իմ կողմից ղեկավարված կառույցի շինական աշխատանքների նորմաները եղել է 10-20% ավելի էժան, քան սոցհիմնադրամի, քան քաղաքաշինության, քան Երևանի քաղաքապետանի։ Այս ամենը բոլոր ձայնագրումը ես պատրաստ եմ ասելու, եկեք հետնառնանք 2008 թվական և գնանք տեսնենք ձեր այդ ասած շինարներից որևէ մեկը որևէ խնդիր ունեցել է թե չէ։ Իսկ դե որևէ մեկը հանգարդ այդպիսի բան կունենա հետագա տարիների, որ նման խնդիր կունենա, գա ինձ անի, խնդրեմ, կարգ կա, դիմեք իրավապահմանի, թե ես պատասխան տամ, ինչու՞ չեն դիմում։ Այսինքն ձեզ համար անակնկալ էր, այն ինչ որ ձեզ ներկայացին, զուգահեռ մեր գործին զուգահեռ Քանանյան Արթուր, Սաքսյան Արսենի և Փայլոց կողմից բազմաթիվ զուգահեռ գործեր է գնացել, զուգահեռ գործ է գնացել մազութի գործ 2007-2008 թվականին, գործ է գնացվել կապված ուրեմն Կասկադում հողատարած գներու և դրանում պաշտպանության նախարարության ֆինանսական վարչության մասնակցությամբ, գործ է ուրեմն գնացել ընդդեմ դեպիտորական քրիտոկան պարտքերի և այլ բոլոր այս գործերը, որոնք եղել են հարության անունները, որը այսօր դատախազի տեղակալ է, Կոստանդի որդ, որը զին դատախազ այլ է պետոլելա դատախազ, կամ քննվել են պաշտպանության նախարարության քննչականում, կամ արդեն այս նոր ձևավորված մարմնի քննչական կոմիտեի կամ պետական անվտանգության ծառայությունում, որտեղ եսին հաստաբանիս հետ մասնակցել եմ, և շատ ուրախ ենք եղել, որովհետև այն ժամանակ, երբ այդ գործերը քնվում էին, ընդհանրապես 7-8 հատոր էր, և այս մարդիկ փոխարեն գործը քննեին, ամբողջությամբ զբաղված էին իմ դեմ հակափաստակներ հավաքելով, ոչ մեկը մինչև վերջ, որովհետև երբ այդ ցուցաբանը, այդ սլակները, վեկտորները իրենց ուրեմն պատճառած հետևակային կապով գնում էին այլ ուղղությամբ, որը մեկը ընդհանրապես չգնացին, այսօր խնդրեմ բարձրացեք մեր հարցերը, թողան ընթաց, ես շատ ուրախ կլինեմ։ Քայլերի մասին խոսեք, ես ինչպես նշեցի, մի շարք որոշումներ կառչման գործի և քրական հետապնդումը մի շարք անձանց դադարեցնելու վերաբերյալ որոշումները բողոքարկել եմ դատարանում, այժմ գտնվում եմ դատարանում, քննության ընթացքում է և հույս ունենք, որ հերթական անգամ դատարանը արդարադարձում իրականացնի այդ որոշումները, կհամարի օրենքին հակասողի վստահորդից իրավունքները խախտող, որից հետո նորից քննություն կսկսվի այս գործում։
Ես մեծ հույս ունեմ, որ իշխանափոխությունը կբերի նրան, որ այդ քնությունը կլինի օբյեկտիվ։ Ոչ մեկ այլևս կաշկանդված չի լինի այս կամ այն պաշտոնյայի կամ նախկին պաշտոնյայի դիրքորոշում և արդյունքում ճշմարտությունը կբացի։ Այսինքն նախաքննությունը դες թույլ կտա հասնել արդարության եւ այն ինչ-որ դպանը։ Այո, արդարության չհասնենք, հա կներեք, եթե այս դեպքում արդարության չհասնենք, հետո ինչ ենք անում։ Ինչպես միայն են դիմելու, ուրեմն ուրեմն քայլերը դե ճանաչում։ Մենք ուրեմն գնալու ենք օրենքով նախ սահմանված կարգով բոլոր միջոցները ձեռնարկելու ենք վստահորդիս իրավունքները վերականգնելու համար։ Եթե մենք այստեղ չկարողացանք հարցի լուծում գտնել, բնականաբար մենք նաև դիմելու ենք միջազգային ծառայության։ Ես իմ փաստաբանի մի նորացնեմ, դուք ուղղակի տեսեք, այս տարի ընթացքում մենք առաջին անգամ ենք ասում Իսրայելը։ Մենք նույնիսկ չենք ցանկացել 7 տարվա, նույնիսկ չենք ցանկացել, որտեղ մեծ գումարների մասին է խոսքը։ Ավելին դուք տեսում եք, ավելին ուրեմն այս անձանց կողմից այսօր գումարներ կան ուծված մեր դեպոզիտ հաշվում։ Եթե անձը ներհավոր չի, ինչա բերել գումարը։ Ես կատեգորիկ հրաժարվել եմ այդ գումարները վերցնելուց։ Ես ասեմ, որ ավելի ծեր համար հասկանալի լինի, ուրեմն Հայաստան գազարդի երկու աշխատակցի վերաբերյալ երկու կասկածներ եղավ, որ նրանք կարող են հաջողություն ունենալ հանցագործանը, նրանց կողմից անմիջապես մոտ 20,000 դոլարի չափով դեպոզիտ հաշվին գումար վճարվեց։ Երբ ուրեմն քրական գործով մաս անջատվեց Դավիթ Բեգլարյանից հովակներ կներել կապված եւ ուղարկվեց դատարան, Դավիթ Բեգլարյանը գործով անցնում էր որպես վկա, Դավիթ Բեգլարյանի հստաված անձը դատարանի դեպոզիտ հաշվին վճարեց 35,000 ԱՄՆ դոլար որպես հանցագործությամբ պատճառված վնասի փոխհատուցում։ Եմ մեր բոլոր են պահանջները, եթե անձը վկա է, եթե անձը ոչ մի հանցանք չի կատարել, ինչու պետք է այդքան գումար տանի դատանի դեպոզիտ հաշվին վճարի որպես տուժողին պատճառված վնասի փոխհատուցում։ Քնություն կատարեք, մի հատ հասկանանք ինչ է դերում։ Այսինքն դες փորձել են դրանով լրացնել։ Այո, ես չեմ գումար ստացել, դրանից հետո բողոքները հետ էին։ Այսինքն 270,000 դոլարի դիմաց 50,000 այդ գումար վճարելուց այս ընթացքում նույնը Քանանյան Արթուրը եւ մնացած ուրեմն մարդիկ, որոնք որ անցնում էին կասկածյալի վկայի վիճակեր, բազմաթիվ անգամ հայտարարել են, որ եթե գան մեզ ընդառաջ, մենք էլ իրանց ներենք հաղորդումը այդ հետ վերցնենք, իրանք պարտավոր են եւ պատրաստական են, ուրեմն դա ուրեմն որոշակի չափով անկանով իշխանով, ուրեմն որ իրանք այդ մասով համարում են իրանց փողը, որը պատկանում վերականգնելու։ Իսկ ինչքան էին համարում այդ։ Օրինակ այս Քանանյան Արթուրը պատրաստ էր միջև 70-80,000 գունձելու։ Ժողովուրդ ջան, այսօր շատ անհասկանալի վիճակ ստեղծվեց, որովհետև մենք քանի պարոն Նիկոլ Փաշինյանի թավշա հեղափոխությունը չկար, ուրեմն այս մարդիկ պատրաստ էին եւ ուրեմն դատա վճռը պետք է լիներ։ Հիմա այդ դատա վճռը որ չեղավ, այս մարդիկ միանգամից ազատ բարձակվան են, որը խոստում են էլ հոտես ցնդեցին։ Հասկանում եք, այստեղ խոսքը ինձ վերելու այդ գումարը վճարելու մասին չի։ Այն, ինչ որ ես երկար 70,000, 100 գազարդը 56 կիլոմետր խովակի գից ամեցել այս Աբովյանի հատվածում։ Անժամանակ, երբ մենք այդ խովակաշարից մեր մասը գնում էինք, բոլորը տանում էին։ Ընդհակառակ, 2005 թվականին Հայաստանի Հանրապետությունում, եթե վերցնելու նայելու լինեք, որևէ տեղից խովակ չի մուտք, մեր սահմանից մուտք չի եղել, ամբողջ այդ խովակներով է գվել։ Այն խովակը, որը մեզանից տարան, որ իբր թե ուզում են ներկայացնել 100 գազար, դրա վրա դեռ բացարձակապես որի բողոք հաղորդում չի եղել։ Եթե բողոք հաղորդում չի եղել, բոլոր այդ խովակը եղել է, ավելին ինձ ասում են, եթե գիտեք ինչ կա, ձեր խովակը չներ այսիշ տեղում, ներ այնիշ տեղում, չեն գողնակալ, ասի բոլորը գիտեք, որ այդ խովակը որտեղ է, բոլորը բերում եք գումար եք մոցում, ավելին այս մարդկանցից շատ-շատերի ձերբակալել են, հետո նորից ազատ են արձակել։ Այսօր մենք լուրջ խնդիր ունենք այն մասով, որ այս մարդիկ ազատ արձակվելով եւ խոստովանություն չանելով քրեական օրենսգրքին համաձայն, ինձ զրկում են, որ ես կարողանամ իրանց դեմը նույնիսկ քաղաքացիական հայց ներկայացնել, օրենքն է այսպիսի։ Այսինքն մի կողմից թավշա հեղափոխությունը այս մարդկանց տվեց հնարավորություն, որ կալանքը փոխվի հնարավորություն, թավշա հեղափոխությունը տվեց մեզ հնարավորություն, որ այսօր ես ու իմ փաստաբանը որոշակի ակնկալիքներ ունենք այս դատախազական մարմիններից, և ես ասում եմ, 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 ասում եմ
մեր ծրագրերի մեջ դնելու ենք նպատակասլաց համար եւ ուզում ենք իրանց վերջի շանսն հասկանանք որ ժողով դուք հացագործություն եք կատարում ավելին այս Բեկլարյան Դավիթը այս Հերմինե Նարդալյանը Սահկալով Աբոն Քանանյան Արթուր այս բոլոր հանցագործները երբ գործը նոր էր սկսվել եւ կանխը մտածված տանում էին խարդախության համարման այս մարդիկ հավաքվել են կաֆեյով այսօր դա գործը ապացուցած է եւ որոշել են պահպանել այս կեղծիկը 5 տարի շարունակ խապելով դատախազությանն ու այս դատախազությանը կարող էին խապել չէ՞ որ ուբրադի բլոմիջոսներով որոշել են տանել խարդախության հասկանում եք 5 տարի դատախազությունը գործ է քննել 5 տարի մարդիկ նստել են խարդախության համար այն դեպքում երբ դա եղել է կաֆեին պայմանավորված որ այսօր գործը ասում է որպես հաստ ավելին Բեկլարյան Դավիթը որը որ են ջողազի տրուբեկի հետ կապված որ այսօր ես մամուլում տեսել եմ գալիսա հարում եմ գալիսա հայտնում է ջողազի տրուբա ես ինքս պաշտպանության նախարարության Բեկլարյան Դավիթը ոնց կարար գնար ջողազի տրուբա վերցրել դու չու որ ժամանակ մտածեք էլի մատ եկեք Բեկլարյան Դավիթը ինքը պաշտոն արվել է բայց այս Բեկլարյան Դավիթի անձնական գիտես տղամարդկային դուխի բանի վրա ես էլ կամ վստահ չեմ էլի որ ինքը գնա ժողած անմիջապես այն ղազախի չչասած այն ձախանը որ այսօր ճանապարհները շերված է այդտեղի խովակը չնա փաստաբանը հարցապալի ասում է հարգելի ինքեր պարոն Բեկլարյան դու ո՞նց եք այդ խովակը ձեռք ասում է ոչ մի փաստաթուղթ չունեմ այդ խովակը որ ձեռք եմ բերել բայց վաճառել եմ փաստաթուղթով եթե փաստաթուղթ ենք պահանջում ենք փաստաթուղթը կեղծած փաստաթուղթ է բերում կեղծած փաստաթուղթ Ընդ որում ասենք ձեր բերմանը չկա, բայց վաճառքինը կա։ Ոչ նա կա։ Ընդ որում ցես նաև Դավիթ Բեկլարյանի հետ կապված հետաքրքիր հանգամանքի մասին է, որ 5 տարի շարունակաբար նշում էր, որ ինքը խոհակ չի վաճառել։ Նշում էր, որ այդ խոհակները, որը որ բազային տեղադրված է իր ընկերության անունով է ձեռբերված եւ մեր պահանջներից հետո ներկայացրեց փաստաթղթեր, փաստաթղթերի պատճը։ Որը ուսումնասիրելիս իմ մոտ կասկածներ առաջացավ կեղծ լինելու հանգամանքի վերաբերյալ եւ վերջում այն փորձակնություն նշանակեցին, պարզվեց, որ այդ փաստաթղթերը կեղծված են։ Այսինքն կնի եւ այլն սկան անելու տարբերակով համակարգչով կեղծված։ Դա պատկերացնում եք։ Հրավիրեցին դատարան այս հարցի արդիվ հարցակննելու, ոչինչ չկարողացավ ասել։ Քնչական մարմինը սրաղը աչքերը թաքեց։ Երբ ժամանակներ անցան, ի վերջո ապացուցեցին, որ խոհակ ձեռք է բերվել, Դավիթ Բեկլարյանը եկավ դավան թողեց։ Դրանից հետո Դավիթ Բեկլարյանը ասաց, որ խոհակները նոր ձեռք է բերվել ոչ թե ընկերության անունից, այլ որպես անհատ անձ, սահմանամերձ գոտուց գնել է։ Եվ այսպեսի խոստով հարցություններ Այո։ Հարգելի նորագրող, գիտեք ոնց է, ուրեմն մենք լեգալ ընկերություն ենք ստեղծել։ Ի սկզբանե բոլոր պայմանությունները եղել են։ Քոչյան Վարոյանը, որը որ ինիցիալից այս ընթացքում հարգելի նորագրողներ երկու անձ կարևոր վկաներ մահացան՝ Մելվան Անդրանիկը եւ Քոչյան Վարոյան։ Քոչյան Վարոյանի մոտ այսինքն ոնց որ մենք հավաքվել ենք, որոշել ենք այն ճանապարհային քարտեզը եւ այն պայմանավորությունները, որը որից հետո փողը երբատրվում, ինչի համար է տրվում, ում կողմից է բերվում, որտեղ է տրվում, ինչի դիմաց է տրվում։ Որը մեկը այս մասով որևան չժխտում։ Այսինքն իմ տեղակալ Գևորգյան Արմենու Ղազարյան այն անձիկ են եղել, որոնք որ անմիջապես իմ հետ պետք է հեկը կառուցեին։ Ես եղել եմ այդ հեկի կառուցման մեջ 52% բաժնետեր, մոտ 50% 1 միլիոն դոլարի չափով, մոտ 500,000 փողի ես պետք է դնեի։ Մնացած գումարը պետք է դներ Ղազարյան Յուրան, որը այսօրվա Բաքո Սահակյանի աներորդին է։ Հայք ես ձեզ ուզեմ շեշտեմ, Բաքո Սահակյանի աներորդին։ Ղազարյան Յուրան, որը որ եկել է եւ իր ծուցմունքներով հիմնավորել է այս ամենը, այս ամեն ձեռբերդ պանությունը։ Իսկ այս ամբողջ գործավարությունը վստահված է Գևորգյան Արմենին, որը իմ տեղակալ դինելով հանդերձ, գումար հետո պետք է դներ, մասմաս պետք է դներ, բայց փայեր ստանալու։ Հիմա դուք ինձ
ասում եք ռիսկային, անգից ասած, ես այդ ժամանակ որ այդ ռիսկային չէի դնում։ Ինչի համար։ Որտեղ ես չէի զբաղվում մի բանով, որը ամբողջ հարաբերությունը մենակ ես էի զբաղվում։ Ինքս պաշտոնում էի, ճանաչված անձ էի, պաշտպանության նախարարության գնդապետ, գնդապետ լավ շրջապատ, բոլորի հետ նորմալ հարաբերություն էի, բոլորի հետ հեռախոսով խոսում էի։ Այդ այսօր են բոլորը գործի շահեցնելով ասում, չի եղե, չի եղե, չի եղե, որտեղ բավականին երկար ժամկետ արել։ Ես որևէ ռիսկային նման խնդիր չեմ ունեցել։ Ավելի այն մերսագործությունը, որը տալիս են Քանյանյան Արթուրին, Սաքսյան Արսենին, իրենց հասնում է, բայց դրանք չեն եղել այս գործի թամադաներն ու դիրիժորները, հասկանում եք։ Բայց ինչու են հենց դրանց անում։ Որովհետև հարմար են գտել դրանց, որպեսզի այս խոշորները չգան։ Ինչ հաստատություն են ունեցել։ Նրանք սև գործ են արել, հանրացումներ են կատարել։ Իսկ սրանք, օրինակ պատկերացեք, Գևորգյան Արմենի մոտ ամբողջ հաստատությունները հավաքվել։ Գևորգյան Արմենին տեղակալն եղել, դուք պատկերացրեք, 2008 թվականին ես ելել եմ։ Գևորգյան Արմենը ամեն ամիս 2-3 անգամ գնացել, ես ելել եմ գնացել եկել։ Դուք պատկերացնում եք, ես ոնց պետք է Գևորգյան Արմենի հետ աշխատեի, եթե Գևորգյան Արմենը կանգնած այսօր հաստատում ասրանց ծուցումը, որ 2005 թվականին այնտեղ խոհակ չէր։ Դուք հավատում եք դրան։ Որը մեկը 2005-2006 թվականին կարող էր ինձանից խոհակ գողանալ, կամ թի պետք է գողանալ։ Չէ՞ որ փաստաթղթերը ամբողջապես եղել է Գևորգյան Արմենի մեջ, գործարարության փաթեթը եղել է Գևորգյան Արմենի մեջ, եղել է տնորեն, որն Ղազարյան Յուրայի բարեկամն է եղել։ Եվ այս ամենը եղել է լեգալ ձևակերպված։ Մեր նպատակը փաստաբանից է, որ ի վերջո հասկացնենք, որ հանցագործության ժամանակյալումը չէ 2005-ից 2008-ը, որ այս ամենը ի սկզբանե դատախազության նախաքննական մարմինների կերծ վկայությունն է, կերծ ցուցմունքն է, կերծ ճանապարհն է։ Բերեմ ճշմարիտ ուղղը, ճշմարիտ մարդկանց բաժին։ Թող մարդիկ իմ նյութական վրասը վերականգնեն, ես որևէ մեկի հանդեպ խնդիր չունեմ, բայց դու պատկերացնում ես այս տարիների ընթացքում իմ ընտանիքի վիճակը։ Ես հանցագործությունը կատարել եմ, երբ ես նստած եմ եղել, երբ ես բերդում եմ եղել։ Ես այս հույսը ունեմ փաստաբանել, և հիմա անկեղծ ասած սա է եղել։ Մեր ասելիքը շատ շատ է։ Լինելով որպես պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության վարչության մեդալը, ապրիլյան պատերազմի օրինակ ասաց, որ սահմանները պաշտպանական դիրքերը, պաշտպանական մարմինները ոչ միայն շատ թույլ են, այլ շատ տեղում բացակայում են, ինչով կպայմանավորվի։ Սա ամբողջական մանը ձանագրում է, չէ՞։ Այո, եթե ունենք, այնպես որ եթե ինչ-որ բան պետք է հայտարարենք։ Ես պաշտպանության նախարարության բարձրաշան սպայ եմ եղել, եւ այսօր էլ մնում եմ որպես սպայ։ Ես ապրիլյան 2-ի միջև ապրիլի վերջը եղել եմ այնտեղ, մնացել եմ իմ ընկերների, իմ արտական ընկերների հետ։ Բաներ կա, որ ես ուղղակի ձեր չեմ կարող ասեմ, բայց բաներ կա, որ այնտեղ ինձ ուղղակի ապշեցրել է։ Բաներ կա այնտեղ ինձ ապշեցրել է և խրամատների առումով, այդ իմաստով, թե վատ իմաստով։ Բաներ կա, որ ինձ ապշեցրել է կապի միջոցների առումով, սննդամթերքի առումով։ Ինչով է դա պայմանավորվում։ Բարդ հարց եք տալի։ Երբ հաջորդ ասուլիսներին տեսնեք ես ամբողջ ինչ ընթաց կտնա, և մի անգամ էլ ուրիշ ասուլիս կլի, այս հարցով, ես հաճույքով դրան կմասնակցեմ։ Պաստորեն, ամփոփենք այսօրվա այստեղից ասածը, կարծես թե բավարար է առաջին քայլ կատարելու համար, և վերջապես պարոն Զաքարյան, Արմեն Սարգսյան անձին հանդեպել այս ամփոփչը կազմակերպված ցեզ, թե այն գործը, որը նա սկսել է։ Ես համոզված եմ, որ կապված է Արմեն Սարգսյան անձին հետ, քանի որ երբ իշխանության հետ խնդիրներ ունեցած և աշխատանքից ազատվեց, դրանից անմիջապես հետո Արմեն Սարգսյանի ընտանիքի, բիզնեսների, տարբեր բիզնեսների հետ կապված խնդիրներ էին առաջանում։ Իզուր չասեր վստահորդես, որ սա միակ դեպքը չի, բազմաթիվ այլ հափշտակությունների հետ կապված դեպքեր են եղել, ընտանիքի հարազատների հանդեպ փորձեր են քրեական հետապնդումներ իրականացնել, մարդկանց ձերբակալել, այսինքն ամբողջ կողմից հարվածներ էր ստանում Արմեն Սարգսյանը։ Եվ սա վտանգավորությունը կանում է նրա անուն, որ հարցրեցի դրա պատասխաններ տան, խնդիրը նրա անում էր, որ երբ 2008 թվականին ընտրություններից հետո բավականին լարված իրավիճակ էր տիրում հանրապետությունում, Արմեն Սարգսյանը համարձակվել էր հրապարակավ, այլ ճիշտ ոչ թե հրապարակավ, այլ իր ղեկավարության
Քան մոտ հրապարակ հայտարարել, որ ոչ մի դեպքում բանակ չպետք է միջամտի։ Արյունահայրություն ոչ մի դեպքում պետք է չլինի։ Կտրականապես դեմ է ցանկացած ուժի կիրառման ժողովրդի հանդեպ։ Եվ սա լուրջ խնդիրներ առաջացրեց Արմեն Սարգսյանի և վերադարձության մոտ։ Եվ դրանից ելնելով կա ժամանակահատված հետո նախաշխատանքից ազատվեց, հետո ամեն ինչ արեցին, որ բիզնեսը, Արմեն Սարգսյանի ընտանիքը ցավ ապրի, թալանվի, դրանից հետո կեղծ մեղադրանքով ձեռք պարտալեցին, կալանավորեցին դատապարտեցին։ Հաստատ եմ, պարոն Սարգսյան, դուք կարող եք նաև մաքրումեկի դեպքերի հետ կապված Դե, եթե դուք կարծում եք, օրինակ ես բանակի կապիտալ շինարարության զորքերի բնակավորման, զորքերի դիստակացիայի և կոմունալ շարգարտման, այս 4 ծառայություններն եղել են այս վարձում, որը ես եմ ղեկավարել, դա 1000 վարձումներ և անմիջապես ենթարկվել եմ ուղղակի իմաստով, վարչական իմաստով պաշտպանության նախարարին։ Հետևությունները թողում եմ ձեզ։ Հուսանք, որ հաջորդ անգամ հանդիպելու դեպքում դուք ներառեցիք քաղաքական իշխանության ներկայացնել։ Համեմատելով մամուլի հետաքրքրված այս գործով, այսօր ևս մեկ անգամ փաստեցինք, որ ձեր անձի հետ կապված այն լրահոսերը, որ կան համացանցում և լրատվական միջոցներում, դրանք հերուրանքներ են և գուցե պարոն Զաքարյան դուք հետագայում կանդրադառնաք նաև այդ միտումն։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ասուլիսը կազմակերպելու և հասարակության այս գործի մասին իրազեկելու առումով։ Ես համոզված եմ, որ սա այն բացառիկ գործերից է, որը որ նախկին իշխանության միջամտության արդյունքում բոլորովին արքնություն է կատարվել, բազմաթիվ արարքներ պաշտոնյաների հզոր անձնավորությունների նախկին կողմից կոծկվել են, և հույսով եմ, որ այս աղմուկը, որ բարձացվի, հասարակությունը տեղեկացվի, ի վերջո կբերի դրական արդյունքներին։ Ես ասեմ, որ վերջ չէ այս մեկ ամսվա ընթացքում, սա մեր երկրորդ ասուլիսն է, հեկերի խողովակների, Արցախի իշխանության անունների հետ կապված, մենք մոտավորապես երևի 20 օր առաջ ասուլիս կազմակերպեցինք Արփագետի հեկի սեփական ունեզրված սեփականատիրոջ հետ, այնպես որ կարծես թե սա շղթա է, փորձենք օգտակար լինել և գուցե նոր իրողությունում հասնենք արդարադատության։ Ես էլ եմ շատ շնորհակալ հարգերի այս գործակալության ղեկավարություն, նույնտապան գործակալության ղեկավարություն։ Ես կարծում եմ, ոչ մի բան մեր երկրում ուշացած չի, կարող է մի քիչ ուշ լինի, բայց միայն Նիկոլ Փաշինյանի կամ այսօրվա այս թիմի խնդիրը չի երկիրը կարգավորել, կան խնդիրներ, որոնք եթե մենք այսօր չբարձրացնենք և բոլորս հետամուտ չլինենք, ապա մեր երեխաներին մենք չենք կարող տվել ավելի մաքուր։ Սենյակի ներսում թեկուզ ծածկված, բայց որևէ հոտ արձակով գարշուկ չպիտի լինի։ Իմ կարծիքն է սա, ես համարում արդեն և ցանկացած անձի հետ պատրաստ եմ լուրջ քննարկման, ընդհուպ իրավապահ մարմինների մասնակցությամբ, որտեղ շատ բաներ մենք այսօր չենք հարկավարելով, բայց ոչ բառադի, ասեկոս խոսակցությունների, որոնք եթե որևէ մեկը որևէ խնդիր ունի, ընդեն թող դիմի իրավապահ մարմինների, եթե որևէ մեկը փորձի ուզում, ապա իմ մասին ինչ չնարեմ ասով, դիտեք, այն ինչ ես կարուցել եմ, ոչ միայն պաշտպանության նախարարության, ես դրանով հպարտանում եմ։ Ես անկախ ամեն ինչից հպարտանում եմ, որ ես Սարգսյան Վազգենի օրոք եղել եմ այդ նույն պաշտոնում, Տեր Սարգսյանի օրոք եղել եմ այդ նույն պաշտոնում, և այսօր ի տարբերություն այլ վարչությունների, որոնք օրինակ կարող բենզին լինի, ես ամ բառած գնացած լինի, որի բան չապացուցվի, ուտելիք լինի, այո, ուտելիք լինի, ինքս մնացել է, երբ ուզել, նախահաշիներ կա, առաստներ կա, ես պատրաստ եմ ծանկացած գնալ։ Շնորհակալություն, մեկ անգամ հետևենք դա։ Շնորհակալություն։